Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Հայաստանի Հանրապետությունում շարունակվում է արտահերթ խորհրդարանական ընտրության քվեարկությունը, ընտրատեղամասերը փակվելու են 20:00-ին, ընտրություններին մասնակցում է 25 քաղաքական ուժ։ Քվեարկությանը ժամը 17-ի դրությամբ մասնակցել է 989.972 քաղաքացի կամ ընտրողների 38%-ը։ Այժմ զրուցելու եմ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Ողջույն։ Պարոն Գրիգորյան, նախ ցուցանիշների մասին, շատերը նշում են, որ մասնակցությունը բավականին ցածր է, որոնք պայմանավորված են տարբեր գործոններով եւ այլն, եւ շատ են նշում, որ եթե նախկին օրինակ ընտրություններում, նախկինում ոնց է շատ հաճախ մարդկանց բերում էին կամ լցոնումներ էին իրականացվում, դրա համար որոշակիորեն այլ պատկեր էր ներկայացվում։ Այս հանգամանքների բացակայությունը կամ արատավոր երևույթների բացակայությունը արտացոլվում է իմ ներկայացրած թվերում։ Նախ ուզում եմ ասել, որ հենց լավ է, որ այդ առատավոր երևույթներ այլևս չկան։ Ասենք լցոնման process-ը կամ փողով բերելը, ինչ-որ մասսայական բնույթ էր կրում, եկեք անկեղծ խոսենք, չէ՞, ու լավ էլ հիշում ենք դրա մասին։ Հիմա լավ է, որ դա չկա, ու այն, որ համեմատ նախկին ընտրությունների այդ թիվը մասնակիցների փոքր է, ուղղակի հակառակը դա դրական պետք է արձագանքենք։ Մեզ մոտ շատ հետաքրքիր է։ Այն ինչ դրական է, մենք չենք գնահատում։ Հենց դա դրական է։ Եթե լցոնման process չկա, եթե արհեստական թիվը մասնակցողների մեծ չի, մենք մտածում ենք, որ դա վատ է, ոչ։ Դա ռեալությունն է, այսօր մասնակցեցին 38, այս պահին 38%, ռեալ մասնակցող մարդկանց թիվն է։ Չգիտեմ, փոքր ինչ-որ խախտումներ եթե կային, այդ պետք է վերլուծել։ Միտքս ինչու՞մ է, դա ուղիղ հակառակը, դա դրական է։ Մենք կոռեկտ պետք է մի բան անենք, համեմատեք քվեարկությանը, որը եղել է 2018 թվականի դեկտեմբերի։ Օրինակ, ժամը 2-ի դրությամբ կարող եմ ասել 2%-ով այս ընտրությունների կամ 3 ավելի շատ են մասնակցել։ Այս թիվը ես չեմ բացառում նորից 2 թե 3%-ով ավելի բարձր է։ Այդ համեմատությունը կոռեկտ է։ Դա ինչ է նշանակում, որ ազատ մարդիկ կարող են քվեարկել, եկան իրենց վոտով ու ավելի շատ են մասնակցում, քան թե 2018 թվականի։ Մյուս ընտրությունների հետ կոռեկտ չի համեմատել։ Այո։ Շատ լավ, իսկ ընդհանուր ընտրական այս օրվան հետևում եք, ինչ տպավորություններ եք ստանում, մենք տեսանք ընտրակաշարքի բազմաթիվ դեպքեր, խախտումներ, ձերբակալություններ, իդեպ իրավապահ համակարգը բավականին փորձում է օպերատիվ արձագանքել եւ ձերբակալություններ է իրականացնում տարբեր դաշինքների եւ ուժերի ներկայացուցիչների շրջանում, մենք տեսանք նաեւ կրակոցներ իդեպ եղան։ Նախ ուզում եմ ասել դրականը սկզբից։ Միանշանակ դրական է, որ ընտրարշավի ժամանակ կուսակցությունները լիքը ժամանակ ունեին տարբեր հեռուստաալիքներով, նաև հանրային հեռուստաալիքով խոսալ։ 20 տարի առաջ, 15 տարի առաջ դուք այս դեպի բան տեսել եք, 2 րոպե տալիս էին, այդ էլ քթից հանում էին այդ 2 րոպեը։ Հիմա մարդիկ ինչքան ուզում էին բանավեճերի էին մասնակցում, այդ էլ 25 կուսակցություն ու դաշինք մասնակցող տրվեց այդ ժամանակը, ու դա շատ դրական է։ Ավելի շատ էր այդ ռոլիկների համար, գովազդների համար ժամանակը 3 րոպե, 3 անվճար ու նույն չափ վճարովի։ Միտքս ինչու՞մ է կայանում, ավելի շատ հնարավորություններ ունեին կուսակցությունները ներկայացնել իրենց ծրագրերը, մոտեցումները, դա միայն նշանակ դրական է։ Ոչ մի խոչընդոտ հանրահավաք անցկացնելու, ոչ մի խոչընդոտ երթ անելու, դուք դա միջև հեղափոխություն լսել եք, տեսել եք, այն ծեծ ու ջարդերը հիշում եք, չէ՞, ուրեմն Հիմա մոռանանք նախկինը։ Այսօրվանը տեսնում ենք այդ առաջընթացը, ու դուք շատ լավ նշեցիք, այսօրվա օրը, ընտրության օրը ոստիկանությանը ավելի օպերատիվ գործելը։ Այդ շատ դրական է։ Պարզը կան նաև բացասական երևույթներ, բացասական երևույթներից ես երկուսը ուզում եմ նշել։ Առաջինը լսեցինք կրակոցներ, էդ էլ կրակոց, ասենք պատգամավորի մեքենայի ուղղությամբ, էդ էլ այն պատգամավորի Արման Բաբաջանյանի, որը ակնհայտ պայքար է տանում ու անզիջում պայքար է տանում կոռուպցիոներների դեմ, դա մտահոգիչ է։ Իշխանությունը պետք է շատ լուրջ ուսումնասիրել այդ դեպքը։ Չթողնել, որ ինչ որ, գիտեք, տանեն ինչ որ ուղղության, դե կրակել են, պատահական էր, չգիտեմ ինչ էլ գիտեք, միշտ գտնում են պատասխաններ։ Դա նպատակաուղղված էր վախացնելու սկզբունքային մարդկանց։
Դա ոչ միայն այդ կոնկրետ падգամավորի դեմ էր ուղղված ու տեխնացու падգամավորական, այլ ուղղված էր այն մարդկանց դեմ, ովքեր պայքարում են կոռուպցիայի դեմ, անբարոյ մարդկանց դեմ։ Այդ առաջինը։ Երկրորդ երևույթը դուք եթե նկատել եք բավական շատ տեղերից գալիս են աղազանքներ, որ մարդկանց չեն տալիս քվեաթերթիկ համար 3։ Այո։ Ու մի տեղից չէ։ Ու ես շատ հետաքրքիր բան տեսա, ասենք բացատրություններ տալիս են այն հանձնաժողովների նախագահները, ովքեր ում ընտրատարածքում այդ խնդրեմը կար։ Գիտեք, ամեն ինչից խոսացինք, հայ ժողովրդի հզոր լինելու, ծովիծով Հայաստանից, բայց այդ կոնկրետ դեպքին չասեցին, որ իրանք ծառայում են հայրենիքին, ու մեկը, բայց մի հատ սխալ արեց։ Ասաց ես 20 տարի ընտրություններով զբաղվում եմ։ Ես միջև վերջ կպայքարեմ։ Նո հասկացանք ով է այդ կոնկրետ նախագահան։ Մարդ, որը դրանով զբաղվել է, հիմա ինչ որ ցուցմունք ինչ որ տեղից ստացավ, նույն բանը անում է։ Այդ երկրորդ երևույթն էլ դա նաև շատ վտանգավոր է։ То есть ստացվեց այդպես, որ չեն կարող համար 3-ի դեմ պայքարել ազնվորեն գտնում են այլ ճանապարհներ։ Իդեպ ասեմ շատ հետաքրքիր բան։ Գիտեք, ես խորհուրդ եմ տալիս մեր քաղաքական ուժերին, բոլորին առանց բացառության, ուշադիր լսել ժողովրդին։ Մոտավորապես 1 շաբաթ առաջ էր։ Խանութ մտա, մի մարդ մոտիկացավ ու ասեց, գիտեք, ես գիտեմ խնդիրները որն են հիմա։ Մարդը ինձ մոտենում են ամեն օր տարբեր տեղերում, զանգում են, հանդիպում են, նամակ են գրում։ Ասում է, ինչ եղավ։ Ասում է, ես գիտեմ ոնց են պայքարելու սրանց դեմ։ Սրանց նկատի ուներ այսօրվա իշխանությունը։ Ասեցի, նո, այդտենց էլ պայքար գնում է հիմա, ոչ ուզում եմ գովալ, ոչ ուզում եմ քննադատել, այդ ժամանակը չի, թող ժամը 8-ը գա, խոսանք ազատ։ Չէ, ինքը ասում է, ես գիտեմ, իրանց քվեաթերթիկները միջից կհանեն։ Ես ապշեցի մի պահ, ասեցի, դե որտեղից դու գիտեք, ասում է, գիտեմ։ Քանի որ մենք էլ մասնակցում են տարբեր ժողովների, տարբեր տեղեր գնում ենք, ժողովրդին պետք է լսել։ Ժողովրդի մեջ շատ արագ տարածվում են մեխանիզմները նաև աղավաղման ընտրությունների։ Ես ապշած էի, ու հիմա ստացվում է այդ մարդը ճիշտ էր, ոչ թե ես, որ մտածեցի, լավ, մարդը իր կասկածները արտահայտում է ու գնացի, բայց ձեզ ուզում եմ ասել, դա եղել է մոտավորապես 7-8 օր առաջ։ Լավ, ըստ ձեզ ժողովուրդը ինչ ընտրություն է հիմա իրականացնում։ Ինչ ընտրություն է իրականացնում ժողովուրդը։ Գիտեք, շատ լավ է, որ ակտիվությունը գոնե պակաս չի 2018 թվից, հիշում եք, այն ոգևորված ժողովուրդը, որ գնում էր ընտրությունների, ոչ պակաս, այդ էլ այս ձևի ծանր պատերազմից հետո, այս ձևի ծանր տնտեսական վիճակում, ուրեմն ժողովուրդը միանշանակ հասկանում է կարևորությունը ընտրությունների։ Միայն կարելի է ասել ժողովուրդ ապրեք, որ հասկանում եք, մասնակցում եք 2 ժամ մնաց, գնացեք, մասնակցեք անպայման, ձեր կարծիք ասեք, ում ընտրում եք, ձեր իրավունքն է, բայց թույլ չտաք, որ ձեր վրա ճնշեն, ստիպեն, գնացեք, մասնակցեք։ Ու ես կարծում եմ ժողովուրդը ուղղակի հասկացավ, որ շատ լուրջ է վիճակը, պետք է կողմնորոշվել, պետք է ապահովել կայունություն, եթե քաղաքական ուժերը իրար մեջ չեն կարող լեզու գտնել, դա ինչ որ չափով նույնիսկ հասկանալի է, ուրեմն ժողովուրդը իր ընտրությունով պետք է ստիպի ենթարկվել իր կամքին։ Ընտրությունները բնականաբար սովորական չեն, ինչ եք կարծում, մենք նաև համակարգային ընտրություն ենք հիմա կատարում, հա, խոսում են ժողովրդավարության այս ընտրության անշրջելիության ամրապնդման մասին։ Նո, կա, այդ բաղադրիչը կա, որ սովորացնենք կամ ստիպենք բոլորին սովորել ընտրելով ձևավորել իշխանություն, այդ գիծը կա, այդ ստրատեգիկ գիծը կա, բայց բացի նրանից օրակարգային հարցեր են լուծում ենք։ Ի վերջո ճգնաժամից գոնե ինչ որ ժամանակով պետք է դուրս գանք։ Այս ընտրությունները ես չեմ կարծում, որ կայունություն կապահովեն, ասենք 5 տարով կամ 10 տարով, բայց կայունություն ապահովել, ասենք 1-1.5 տարով շատ կարևոր է։ Դա է պատճառը, որ օրվա խնդիրների լուծման համար դա անհրաժեշտ է։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը իր կամքը կցուցաբերի, կցույց կտա։
Պարոն Գրիգորյան, իսկ հետընտրական ցնցումներ, քաղաքացիական բախումներ այսօր նաև հանդիպեցի տարբեր տեսակետների, որ շատերը նշում էին, որ Հայաստանում նաև դուք շեշտեցիք, զարմանալի իրավիճակ է, հա, մի հատվածը քաղաքական դաշտի, որ իրեն դիրքավորել է որպես արմատական ընդդիմություն, որ մեծամասամբ ներկայացնում է նախկին համակարգը, նրանք տիրապետում են հսկայական ռեսուրսների եւ կարող են այդ ռեսուրսների գործադրմամբ հարուցել խնդիրներ ու ստեղծել որոշակի խոչընդոտներ։ Դուք կարծում եք, որ այդ ռեսուրսը վաղը գործի է դրվելու։ Ну, ես կասեմ այդպես, այդ ռեսուրսը միջև էլ գործի դրված էր, մենք տեսնում էինք դա, եկեք բաց խոսենք, այդ խնդրեմը կա, նյուանսները կան, դու գիտեք, ընտրարշավի ժամանակ շատ մեծ դեր է խաղում ռեսուրսի հնարավորությունը, դու գիտեք 25 կուսակցություններից մի քանիսը իրոք շատ հետաքրքիր ծրագրեր ունեցող կուսակցություններ, բայց շատ ավելի համեստ իրանք ունեին ռեսուրս, նաև ինֆորմացիոն ռեսուրս, ոչ միայն ֆինանսական, ու մենք դա տեսանք, կառուցողական, հետաքրքիր մտքերով, կոնցեպտներով, բայց իրանք շատ ավելի քիչ հնարավորություն ունեին։ Կան ուժեր, որ մեծ հնարավորություն ունեն, դա էլ տեսանք ակնհայտ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մարդիկ պետք է կողմնորոշվեն, մարդիկ պետք է հասկանան, որ գիտեք, վերջը պետք է տալ, ասենք, երբ որ ռեսուրս օգտագործելով ուզում են ձայն հավաքել ու մարդիկ պետք է իրանց այդ դիրքորոշումը ցուցաբերեն, բայց պարզ է, որ եթե հասցնեինք շատ ու շատ բարեփոխումներ անել, այս վիճակի մեջ չենք ընկնի։ Ոչ ոք շանս չեր ունենա, այն մարդկանց ում մերժել է ժողովուրդը, ես տեսակ ոչ անուններ եմ տալիս, ոչ նպատակ ունեմ հիմա ինչ-որ մեկին քննադատել, բայց հասկանում եք, զարգացում է պետությունը, չէ ունեցե, շատ մարդկանց մերժել է ժողովուրդը, այդ մերժել է, բայց մենք տեսնում ենք, որ ամեն ինչ կարող է փոխվել ու ես կարծում եմ պատճառը նա է, որ բարեփոխումներ չարեցինք, ես հույսով եմ այս ընտրություններից հետո ով հաղթող դուրս կգա, մեծամասնություն կունենա, դրանից եզրակացություններ անի, որ մենք առաջ գնանք, անընդհատ չլինենք այս ծանր պայքարի մեջ այսօրվա նախկին իշխանություն, մենք անընդհատ ուշադրությունը զարգացումից շեղում ենք։ Պարոն Գրիգորյան, այս ընտրությունների կարևորության մասին կխնդրեմ խոսել, մասնավորապես արտաքին քաղաքական համատեքստում, երբ Հայաստանը նման բարդագույն իրավիճակում է տարածաշրջանային նման վերաձևակերպումների, վերափոխումների, աշխարհաքաղաքական զարգացումների այս տրամաբանության մեջ որ կարում են կարևոր այս ընտրությունները։ Շատ կարևոր։ Նույնիսկ եթե մեկ ֆրակցիա ձևավորվի, անցնի, մեկ կուսակցություն, մեկ ֆրակցիա ունենանք, որը կողմնակից է բազմաբևեռքականության, մթնոլորտը կփոխվի։ Իշխանությունը իր ֆունկցիա ունի, ասենք կոշտ ընդդիմությունը իր ֆունկցիա, բայց 1-2 ուժ եթե ազգային ժողով մտնեն կոպիտ ասած բազմավեվեր քաղաքական կողմնակից, պրոժողովրդավարական կողմնակից, պրոեվրոպական, կամ բազմավեր աշխարհի կողմնակից, գիտեք, մթնոլորտը նույնիսկ ազգային ժողովում կփոխվի։ Այսօր դժբախտաբար մենք լսում ենք մենակ մի ուղղվածության հայտարարություններ, դրա պատճառով իշխանությունն էլ պատին տրված է այո, ու չի կարող շարժվել, դա է պատճառը, որ ես հուսով եմ, որ մարդիկ հասկանում են, որ բազմազանությունը եւ քաղաքական եւ արտաքին քաղաքականության ոլորտում անհրաժեշտ է։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում քաղաքագետ Ստեփան Գրիգորյանն էր, շարունակեք հետևել մեր աշխատանքին։